Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ BBC-ին տված հարցազրույցում Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, անդրադառնալով Արցախյան հակամարտության կարգավորման գործընթացին, ասել է, որ պատրաստ էր կրել դավաճան կնիքը և գնալ Արցախի հարցի կարգավորման, Ադրբեջանի վերադարձնելով տարածքները։ Мы вели очень конструктивные и динамичные переговоры. Никто не может обвинить нас в том, что мы придерживались идеи о непяде земли или намеренно затягивали переговорный процесс. Вы ни при каких обстоятельствах не могли услышать от меня слова о том, что мы никогда не вернем эти земли. В 2000-х я даже с трибуны парламента заявил, что Агдам не моя родина. Я не думал ни о своем рейтинге, ни о том, чтобы остаться в истории. Я думал о решении проблем. Если не... А я искренне говорю, всем говорил, а теперь скажу вам, что я остался премьер-министром, пойдя навстречу призывам своих коллег, только и только ради того, чтобы довести переговорный процесс до момента, когда решение вопроса не будет зависеть от замены главного переговорщика, понимаете? Но, к сожалению, мне это не удалось. Азербайджанцы, конечно, должны были признать, что окончательный статус Нагорного Карабаха должен определяться путем свободного волеизъявления населения Карабаха, который непременно должен иметь юридическую силу и повестка которого ничем не ограничивается, не называя дня свободного волеизъявления. Это стало бы нашим минимальным порогом. Мы обязались бы вернуть Азербайджану 5 районов. Крепко связали возвращение 2 районов, за исключением коридора, обеспечивающего сухопутную границу с Арменией, с днем проведения референдума. Пришли бы миротворческие силы, и мы бы начали определенный процесс примирения. И президент Алиев был согласен, да? Грете. Սարգսյանը ասել է նաև, թե հենց կարգավորման համար է նախագահի պաշտոնից հետո մնացել վարչապետի պաշտոնին։ Սերժ Սարգսյանի այդ հայտարարությունները իհարկե հակասության մեջ են մտնում հենց վարչապետի պաշտոնին առաջադրման խորհրդանական նիստի, այսպես ասած, թեկնածուական ելույթում հնչած մտքի հետ, իսկ միտքը հետևյալն էր, որ Արցախի հարցում բանակցությունները փակուղում են և երկար ժամանակ է պետք զերծ մնալ պատրանքներից, որ Ադրբեջանը հրաժարվել է հարցը ուժով լուծելու մտադրությունից։ Արցախյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացը կարծես լավատեսության տեղ այս պահիտությամբ չի տալիս։ Բոլորիս համար հստակ է նաև, որ դա պայմանավորված է Ադրբեջանի ղեկավարության ոչ կառուցողական մտեցումներով և կեցվածքով։ Այս պարագայում, ինչպես եք պատկերացնում, խաղաղ բանակցությունների ապագան և այս իրավիճակում ինչ նոր քայլեր եք պատրաստվում ձեռնարկել և ինչ քայլեր են հնարավոր Ադրբեջանի ղեկավարությանը բանակցային առավել կառուցողական հում վերադարձնելու համար։ Շնորհակալություն։ Իրոք բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, բայց ավելի հստակ ասել, որ այդ բանակցային գործընթացը ուղղակի կանգնած է։ Կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ղեկավարության ակնկալիքները անիրատեսական են, անընդունելի մեզ համար։ Պետք է ասեմ, որ մինչ այս փուլը մենք բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել ենք, որպեսզի իրոք բանակցային պրոցեսում աշխուժություն տիրի, որպեսզի բանակցային պրոցեսում ձեռքբերված պայմանավորվածությունները որոշակի կայունություն ունենան և հիմք հանդիսանան բանակցությունները հաջողությամբ ավարտելու համար։ Բայց ցավոք սրտի ոչ միայն կոնկրետ Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ գոյություն ունեցող փաստաթղթի շուրջ բանակցություններում, այլ նաև վստահության որոշակի միջոցներ ստեղծելու, հրադադարի ռեժիմը պահպանելու և այլ հարցերով մեր հանդիպումները և բանակցությունները ընդհանրապես որոշ ժամանակ հետո պարզվում են, որ անտեղի են, որովհետև մեր գործընկերները պայմանավորվածությունները չեն պահում։ Մեկ անգամ ևս հստակորեն ես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը և հիմքում ունենալով Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության նախագահի ղեկավարության պնդումները ասելու, որ մենք պատրաստ ենք և մեր ցանկությունն է խաղաղ ճանապարհով լուծել խնդիրը։ Եվ այդ խնդիրը կարող է լուծվել, բանակցային պրոցեսը կարող է ակտիվանալ, եթե Ադրբեջանի ղեկավարությունը դեն կցի
իր այն սին պատկերացումները, որ փողզիջումները նշանակում են միայն զիջումներ Լեռնային Ղարաբաղի կողմից կամ Հայաստանի Հանրապետության կողմից, այդպես լինել չի կարող։ Իսկ ապագան ցույց կտա, թե ինչ լրացուցիչ քայլեր մենք կարող ենք ձեռնարկել, որպեսզի մեզ համար այդ ամենակարևորագույն խնդիրներից մեկը ստանա արդյունավետ ընթացք։ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը հայտարարում էր այդ մասին, հետևաբար ինչպես կարող էր նա մնալ վարչապետի պաշտոնում, հարցը կարգավորելու համար։ Եթե հայտարարում էր, թե պատրանք է, որ Ադրբեջանը կհրաժարվի պատերազմից ու կգնա կարգավորման, իսկ թե ինչու է Ադրբեջանը հրաժարվում կարգավորումից և գնում պատերազմի, կարծես թե պարզ է։ Ադրբեջանը զգում էր իր ռազմական և ռազմաքաղաքական առավելությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դնում էր ավելի ու ավելի մեծ պահանջներ ու բոլորովին մտադիր չէր բավարարվել, այսպես ասած, 5 շրջանի վերադարձով։ Իսկ դրա պատճառն էլ այն էր թերևս, որ Ադրբեջան ուներ այդ դիրքորոշման հարցում միջազգային հանրության աջակցությունը։ Ընդ որում, այստեղ հարկ է նկատել, որ աջակցություն ասվածը միատար երևույթ չէր։ Այսինքն այդ աջակցությունը յուրաքանչյուր ուժային կենտրոնի դեպքում ուներ իր տրամաբանությունը, բայց ընդհանուր աշխարհաքաղաքական իրավիճակը և այդ համատեքստում էլ Հայաստանի արտաքին քաղաքական որոշումները և վեկտորը եղել են այնպիսի անբարենպաստ հարաբերակցության, այսպես ասած, անհամարժեք հարաբերակցության մեջ, որ անգամ տարբեր պատճառներով, բայց գործնականում բոլոր ներգրավված կամ շահագրգիռ ուժային կենտրոններում ձևավորվել է ավելի համահունչ մոտեցում ադրբեջանական դիրքորոշումներին, քան հայկական։ Այս ամենը խորապես ընկալելի ունի կենսական անհրաժեշտություն, որովհետև միայն դրա շնորհիվ է հնարավոր լինելու Հայաստանին դնել ճանապարհի վրա, որը հետպատերազմյան այս բարդ իրավիճակից դուրս բերող է, այդ թվում և Արցախի հարցում հայկական դիրքորոշմանը համահունչ միջազգային դիրքորոշումներ ձևավորելու համար։ Մինչդեռ մենք մնում ենք արցախյան աշխարհաքաղաքական բարդ ու բազմաշերտ գործընթացը փողզիջումային կարգավորման պարզունակ սխեմաներով դիտարկելու շրջանակում, այդպիսով իսկ քննարկելով ընդամենը, թե ով ներսում մեզանից ճիշտ էր, ով սխալ, ով էր իմաստուն, ով ոչ մի թիզական, ով էր հերոս և
ով դավաճան։